Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ Դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Օրմը դեր եւ դիգին, որոնք եկեղեցվո գյանքին մեջը մեծ ներգայություն եղած են, իրենց եկեղեցվո գրոնավորը կհրավիրեն իրենց տունը ընթրիքի։ Ընթրիքեն ետք գնկատեն, որ սեղանին վրա թրված $50 չգա։ Եվ երբ գրոնավորը կմեկնի, գինը կթարնա իր ամուսնին, գսե. «Դեսար, ինչպես այս գրոնավորը $50 կրբանը թրած է»։ Եվ մարդը փարգացած գսե. «Այո, դեսա, քողին մեկն է այս գրոնավորը»։ Հակառակ որ այդ $50 թրած էինք, որպեսզի իրեն դայինք, բարի սրտով, բայց ինքը կրբանեց զայն, ասկե վերջը, անոր եկեղեցին պիտի չերթանք ու այլևս պիտի չաղոթենք։ Եվ իսկապես այս զույգը սկսան եկեղեցի չերթալ, և ընդհակառակը քաղութին մեջ սկսան փամփասանքներ, զրբարդություններ մեջտեղ հանել, ասելու համար, որ մեր ըրածը փամփասանք չէ, փաննասանք է, ճշմարտություն է։ Եվ ժողովուրդը, քաղութի մարդիկը սկսան գրոնավորին թեմ լարել։ Արդեն շուրջ 2-3 ամիսներ անցած է, հանկարծ բադահմամբ օրմը գինը գահանդիպի գրոնավորին ճամփան։ Եվ գոշ թեմքով գինը գրոնավորին գսե. «Գիտես չէ, ինչու համար քու եկեղեցի դայլևս չեն քար ու չեն աղոթեր»։ Եվ գրոնավորը գսե. «Ինչու»։ Գսե. «Որովհետև սեղանին վրա թրված $50 արիր տուն, կրբանը թրիր»։ Գրոնավորը բարի ժպիտով անոր գսե. «Այո, $50 արի, բայց կրբանը չթրի, այլ քու սեղանիդ աստվածաշունչին դա կթրի»։ Որովհետև թիմացս թրված էր, և վախծա, որ հանկարծ խմիչքս իր վրա կթափի, ադուր համար աստվածաշունչին դա կթրի»։ Եվ գրոնավորը գցկե ու գեհրանա։ Գինը վազելով դուն գերտա, աստվածաշունչը կբարձրացնե, և կտեսնե, որ $50 աստվածաշունչին դա կնե։ Սիրելիներ, ոչ թե գրոնավորն էր այս հարցի մեջ հանցավորը, մեղավորը, այլ գինը և մարդը, որոնք հավատացյալ գցեվանային, բայց ահավասիկ 2-3 ամիսե ի վեր աստվածաշունչը չէին առած, որպեսի գարտային։ Եթե աստվածաշունչը առնեին, գարտացածը լային, այդ ժամանակ զուր մեղատրանքներ, փամփասանքներ, զրբարդություններ պիտի չգադարեին իրենց գրոնավորին հաշվում։ Վստահ եմ, որ ամենքս ալ այս բակմության մեջի գամ այս, գամ այդ անցն ենք։ Այսինքն, գամ զրբարդողն ենք, փամփասողն ենք, գամ զրբարդվողն ենք, փամփասվողն ենք։ Այսինքն, մարդու ամենօրյա կյանքն է։ Ես ալ իմ կյանքիս մեջը գվգայեմ, որ փորձած եմ Հիսուսի շնորհքով, Տիրոջ զորությամբ, ընել մարդոց ինչ որ կարելի է, փարիք, բայց հաջող լսած եմ փամփասանքներ, զրբարդություններ, մեղատրանքներ, և մտածած եմ ինչու, բայց վերջը հասկացած եմ, որ զրբարդողները, փամփասողները գնմանին հիվանդիմը, որոնց թեմ բեկչե բացարձակ կերպով ագրաներ սեղմել, վրիժարու հոգիով կանգնել, այլ պետք է մեղքնալ։ Ինչպես երբ հիվանդի մոտ կերտաս, կմեղքնաս իր վիճակին համար, այնպես էլ այս մարդիկը հոգևոր հիվանդներ են, հոգեգան հիվանդներ են, և անոնց հանդեպ պետք է ցուցաբերել Քրիստոսի սերը, ներողամդությունը, որովհետև վերջի վերջո, սիրելիներ, Աստված ամեն ինչ կտեսնե, և գսե Սուրբ Գիրքը, որ Աստված իր զավակները կպաշտպանե, Աստուծո աչքը
իր զավակներուն վրա է։ Բայց ցավը այն է, որ փամփասողները, զրբարդողները իրենք է որ թշպախտապար գորուստի ճամփու մեջ միլան, որովհետև Աստված Եսայի մարգարեին բեռնով 5-րդ գլխու 20-րդ համարի մեջ կսե, «Վայ անոր, որ բարին չար գսե, ու չարին բարի գսե»։ Վայ անոր, որ լույսին խավար գսե, ու խավարին լույս գսե։ Վայ անոր, որ լեղին քաղցր գսե, ու քաղցրին լեղի գսե։ Աստված ամեն ինչ կտեսնե։ Եվ Զաքարիա մարգարեին բեռնով երկրորդ գլխու 8-րդ համարի մեջ գսե, որ թուն Աստուծո աչքին փիփնես, Աստվածից կեր, որ ոևէ մեկը մադով գպչի քեզ, մեկը գրնա իր մադը Աստուծո աչքին մեջ մտցնել։ Բնականաբար ոչ։ Սիրելիներ, եթե մենք հավատանք, եթե մենք Աստուծո դիմաց անմեղենք, եթե մենք սիրելիներ գիտենք, որ մեր խիղճը հանգիստ է, ապա վստահինք Աստուծո։ Վստահինք, որովհետև մենք Աստուծո աչքին լույսն ենք, փիփն ենք, եւ մեկը չի գնար իր մատը Աստուծո աչքին մեջ խոտել։ Ցավ այն էր, որ գրոնավորի մասին փամփասողները այնքանալ մեղքի մեջ չինգան թերևս, որքան հավատացողները, մանավանդ որ գիտեին իրենց գրոնավորը, գիտեին, որքան Աստված վախ ու սրբությամբ կապրի։ Այսօր ալ գյանքին մեջ, սիրելիներ, հաճախ գտեսնենք, որ երբ մենք զոհը կացերենք զրբարդության սպամպասանքի, հանկարծ այն մարդիկը, որոնք շուրջդ են, էին ու են, որոնք քո անունովդ երդում գնեին, հանկարծ կտեսնես, որ իրենց թեմքը կփոխվի, իրենց վերաբերմունքը կփոխվի քո հետ, եւ անիգա քո սրդիդ ավելի ցավ կպատճառե, կնշանակե, որ դարիներ շարունակ որ ապրած են քո հետ, քեզ չեն ջանցած ճշմարտապես, եւ փամփասանքի զրբարդությանց չարամիտ խոսքի, մեկ խոսքի պատճառով անոր հավատացած են, այդ ըսվածին հավատացած են, եւ իրենց վերաբերմունքը փոխած են քո հետ։ Վնաս չէ, զոհ եղող սիրելի եղբայրներ եւ քույրեր, աղոթենք իրենց համար։ Չէ՞ որ Տերը ասավ ձեզ ադողներուն, բարի քրեք, օրհնեցեք, աղոթեցեք։ Թող Աստված լույս տա, եւ այս պատմության գլխավոր բաժինը այն է, որ այդ Տերը եւ Դիգինը, եթե Սուրբ Գիրքը գարտացած լային, կդած մի լայն այդ բագի տրամը։ Նույն ձևովալ, եթե այսօր մարդիկ, սիրելիներ, ճշմարտությամբ, սրբությամբ Սուրբ Գիրքը գարտան, բաց աչքերով, այդ ժամանակ պիտի վախնան Աստուծո զավակներուն թեմ փամփասանք ու զրբարդությունն էլ է։ Պիտի վախնան անոր համար, որ Աստված իր պաշտպանությունը տարածած է իր զավակներուն վրա։ Երանի որ ամենքը Սուրբ Գիրք գարտանք, եթե ամենքս ամեն օր Սուրբ Գիրք գարտանք ճշմարտորեն Սուրբ Հոգի առաջնորդությամբ, այնադեմ մեր հոգի աչքերը պիտի բացվին։ Այնադեմ, սիրելիներ, մենք պիտի զգուշանանք ուրիշ մարդոց նկատմամբ շուտ ու արագ փամփասանքներն էլ է գարձիկներ կազմել անոնց մասին։ Պիտի զգուշանանք մարդիկը վիրավորել է, ծավցնել է, եւ այնադեմ ճշմարտությամբ պիտի ապրինք։ Չմոռնանք, որ Տեր Հիսուսը ասավ. Չկա ձածուկ պամը, որ չհայտնվի, չկա քախնի պամը, որ Երևան չկա։ Ամեն ինչ Երևան պիտի գա, ամեն ինչ Երևան գուկա։ Եվ մանավանդ ամենքս Աստուծո արդար Թադաստանի դիմաց պիտի գանքնինք, եւ Աստված յուրաքանչյուրը պիտի տադե իր գործերուն համաձայն եւ իր դիտումներուն համաձայն։ Հետևաբար, եթե մենք, սիրելիներ, իրարու նկատմամբ սխալներ գործած ենք, եթե դուք գան ձեր մեջ լսողներ, որոնք ուրիշներու նկատմամբ աժան փամփասանքներ արած են, զրբարդություններ, եւ կամ լսած ու հավատացած են հակառակ որ թիմացի անձերը կճանչնան, այդ ժամանակ, սիրելիներ, խոնարհեցուցեք ձեր անձերը
Զղճացեք, աստուծո մոտեցեք, ներողություն խնդրեցեք անձերեն, գամանցեն, եւ այդ ժամանակ աստուծո աչքին շնորհ կդածվի լակ ու պիտի փրկվիք։ Իսկ անոնք, որոնք զրբարդությանց ու նեղությանց մեջ ընկած են, այդ ժամանակ աստուծո թող վստահին, որովհետեւ աստված ամենակարող աստված է, բարի աստված է, եւ իր զավակները երբեք չի ցկեր։ Աստված իր արյունով, իր զավգին արյունով պաշտպանեց է, Սուրբ Հոգիով լեցնե, եւ ամեն տեսակ նեղությունները հերուպա է։ Բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին, աստված ձեզ արադաբես թողնի։